Ha, ma che succede al coniglio? Io. Insomma, il bolore, insomma, lo dici, c'è? Ha. Devi andare al mazzini del Sarajevo, vuoi che passport nel destugo? Insomma, che lo canna, c'è, Ertug? Mi ha sempre fatto, se è sprostero. Ha, che non c'è ca vince, laio. Ma che vuol naiet? Giptaci. Hey, giptaci, se ce la miro per due sali? Asi yes? Asi yes. Asi affecam ban chaska çayçes. Asi du sari. Ariyete biçes. Hay mat. Tara kohi mi atsenyan? Godim vritsa sari şal bari sınga mi inca mota inca mota. Hına minere çimana hayta raka leng. Vay arman. Vay arman bah. Marti ahora se dvicha ki mesh tsiyes drane yarjani lakot. Spasi tsere se gnes. La. Hangis galoshan, hangis. E chi ses dere tsuneri tsak tos parce, he? Hangis. Ha, bets mi hat pati tsakhem, kudik jan. Gides, kani jam chem tsakhem, mi hat matnem tualetum, eko mukhar dan tos gan. Ha. Здравствуйте, это туалета, это очень хорошо, это... Ты нас и сапушь инчаки, да? Туалета, это... Hayli. Amerika. Yesel. Armenya. Hayastan. Armenya. Ararat. Biblakan sareli. Helin çası var es. Apuşayım ana. Edem. Şarlaz Naur. Mama. Mama. Babayım o hanımım. Ha? Ba, Aram Khachaturyan'i suserov paren, taratatara. Չհասկացա? Ներողություն ես դուք նոր հայերեն խոսեցիք? Խոսեցի, միթե սխալություն արամ? Ախպեր ջան, կարող ա հայես? Խոբ կլեմ, ուրախանալու բանամիտ։ Բա ես դու ծավը տանեմ, ախպերս, Ana nasıl hayes ha? Nasıl değil ha? İlkü hay, eses ha? Du bu bay, esinç pat mucuna bay. Ha inç lava aktır can. Karıvandış gohes vur hayek. İmanım es lavçem. Hivan de imanım es. Oy ya. Porta çavum. Bay inç hanım kalktı can. Հատեսը թարցի պես, սունկես, որ վերջին մեջը դեղ մեղ կար, վերջին ոպեին կնիկես հացեց գալուս, դեղ վերջին ու կարող ապետ գա, մեջ էտ փորի դեղ է կարան, մեջ էտ լիվոցիցիցիցիցին էր, բայն չէ, հա, հա, բայց դու ուրցով չայ խմի գիտես, ոնց հայ ծոնքյու։ Մասալան չայ դամանեմ։ Հա, ինչ ես չխայնանում, ախտեր չամ։ Հատես, ավելի լավ ահլա պատմի տեսնեմ, ով ես, ինչ ես, որտեղից ես գալիս ախտերես։ Բարով խեիրով չկայ։ Հա, ես էլ եմ ասում, բարով խերով չկայիք է ջերդի բրձել։ Մի պարապա, մեկ աստի ծածըլ։ Իյա։ Հոգածը տասեմ, կոպածը տասեմ, թե կզի ասեմ։ Իկ, բան ես ասում, բարձր ասա հասկանան։ Բան չասի մե, հեր ես կանգնե նստի։ Ինչի՞, չեմ նստի։ Բայ քեզ բան նստի, դատախազ ես գլխից նստի։ Գնում եմ ջուր խմել։ Ասա գալուստ ինչ ես ամեն մեկի է գլեզու թրչում։ Վաշի Հայաստան չի։ Այ մարցրա ջուրն էլ չրի նման չի։ Խոպետի խմելու ջուր չի է։ Վայ ախպեր ջան, գիտես չերենք խմել։ Ես որ Ռուսաստանում, Սիբիր, ծառայում էի, ամբողջ վզվոդով, մի կրուշկով էի խմում, մեն էլ առվի ջուր։ Բայց ուրախ, զվար, ջահել, առող։
Natal Yerke Gerkum, не плачь, девчонка, пройдут дожди, солдат вернется. Берон Улчун! Берон от Кохпио! Я... Эссинч март дусыка. Я... Эссинч цена. Ай, март, Torno da mornado çelli ezirdim inç ases elüma. Elas. Es vurdu içe içe ne? Ya es pore ta gırmırı. Tanaşem vahetsa. Ya. Osavaş çez. Կարող են Կամբոջայի, Բանգլադեշի հայրից ես։ Պարսկաստանից եմ, Թեհրան իմանում ես։ Չէ, չեմ իմանում։ Վարդանած պատերազմը չեմ կարդացել, իմանում ես։ Խոպետից ես համար պատերազմ եղե։ Պարսկաստանի համար յանի մե պստիկ պատմություն եղե։ Չհասկացա, դու մեր կողմից ես թե պարսիկների։ Թեհրան կողմի։ Մի փոքր Բայց շահի ժամանակ լավ էի ապրում, չէ։ Աստվածը սիրե, շահիցը բանիցը մի խոսա, ստանք կլսեն։ Մարե ինչ ասում, ասում մի խոսա, այսու մի ստանք վախեցես, սրանցից, թե պարցիքներից։ Իա, հիմեք տենց ազգի տղեք ենք, որ վախենակ, ամոթա ասել վախից տակը լցեն ստել են։ Ատենցին մի ասա գնում ա, ինչ Չէ, սի մարդը հաշիվ չի, չէ։ Ես, մեղ կանա։ Այն գեր ոց է։ Եր, ձեն անի։ Այն մարդը իրա հոտից ուշկը չէ տա խայտարվածել։ Այն գեր։ Եր, բայն, մամա, ստորի կան չէ, բայն, մամա, գինձ է, էտը շայնը, էտը պլոխը։ Չես, Հայո դու եմ աստի ծած Հայ աղբերջան դեմ ձերանի լեղաչակ է գա յա Հայ քեզ բար Հայ ենք չէ յա Վայ Այն գե կարող ա դու այն ծտի մտի գրիպ մրիպ ես պայտարած Դու չէ բաբա փորը սոքչու Հա Ես էլ ավտե Է Ախվերջան, խնդրում եմ էլի, կարաս ասես, թե ինձ ինչի բեր ինձ տեղ։ Չեմ կարա։ Լավ, կարաս ասես, թե քեզ ինչի բեր ինձ տեղ։ Չեմ կարա։ Հոլ ես մարդը ինչ ասում եմ, ասպը չեմ կարա։ Հենց տենց չեմ կարա, լսի ինչ ես ուզում, հանգիստ նստի տեղը, շայթան ես միթե։ Շայթանը որն է։ Սատանա։ Էդի ծասիր սատանա, դու այդ նո ցավոր Ասես բան են անում քրիկ են, բա մարդը վրից գոտին հանում է։ Շալվարը թան վիրև ամոթա։ Դո չեմ հանի, թող նայեն իրանց արածի ու համաչե։ Շալվարը թան վիրև ամոթա, ձեր երկրում չես։ Մի րոպե, հլա, մի րոպե, որ ասում ես ձեր հետ ինչի նկատի ունես, հայրենիքը տհուտա։ Ես հայքր իստոնյա մարդը իմանում ես ինձի հուտա չասես։ Չեմ նա այս շալվարը տիճացա, հենց ես ձեռով կդնեմ աչքիդ։ Ում գալուստի, դու այ, դու այ, ձերքաշի, դու այ չռան, արե, ընկի Եսով ա։ Մեր տարօրինակ մարդա, ամերիկացու նման է։ Իզնաս մտին։ Ես ստուպիդ, ես ստուպիդ, ֆակ, ֆակ, ֆակ։ Հոբա, եսի մարդ պուտի։ Դեսար դրա։
Լսի այն երջան, դու անգլերեն խոսես դես։ Մեկ քանի բառնի այ։ Էլի ես քի խոսեմ։ Եթե Ամերիկա Շարապ Ինչ ասես? Ոսավ ձենը կտրի, այդ մեկն իմ սրտով է։ Է, դրա ժամանակը չի։ Ե հայվան, ե հայվան, ե հայվան։ Ներքան հակրոն։ Իմա ինչ։ Կարծես արաբերեն ու խոսում։ Արաբա, բեդուի։ Ես հասկացա։ Ախպեր ջան, ես մի հատ նկար եմ տեսել Կոստանտինոպոլիսի գրավում, անդեմ մեկը կա տենց բեղերով, յափաղանը ձեռը, ենիչար, Նիկոսկով էսի թուրքա, թուրք, հաստատ։ Թուրքը դա դերամուշ։ Այս երկու մանդով կխեղտեմ ինձ թուրքը սողի։ Ասի չէ թուրքա, հլա բարեպճտված խեղտելու կա։ Իշուն մեղը։ Ես հայերեն խոսե՞ք։ Հայերեն։ Իբր ինքը հայերեն կխոսի, իմ հայերենինալ կգասկածե, ապուշ։ Ես հայերեն ինձ ասեց ապուշ։ Ոշով։ Հանգիստ։ Լսի այգիր։ Էմա դու հայերեն հասկանում ես, ուրեմն լսի ինչ եմ ասում, ապուշը բապոտ է, հետո բապոտ, հարյան չգանք մեջ դրոր կալեն, հա, հլացրան նայեք։ Չոն են չու ագրան էր դիտություն ես, այս Հայաստանցիներին ազատում չգա, աշխարի որձակնալ երթաշ չգա, անգամ եթե Չինաստանալ երթաս, վախլամ սանք նեղ աշկերով հայ մկայևս է, աղբիր հայիս։ Հայո, հայեն, ինչ գա։ Կարաս հայ չլնես, մեծ կորուս չասե մի մանաս, հա։ Ոնքի բիլի որոշես իմ հայալալը դամ չլալը։ Դուն կեզին այը, կեզի, որ ամպոք չոտակայանի ձաղրանքի առարգան եղան։ Ես։ Հայո, դուն։ Ինչի։ Հայաստան են հոս բանիր թերած է մարդ։ Հոս բանիր չգա եղար։ Հոս 40 տեսակ բանիր գա, որ ուզել են չես գշտանար։ Քո այդ հոտած բանրին կարիքն ունի, որ առրեր թերեր ես։ Հելա մի րոպե, ես դու որտեղից իմացար եսի չեմ բերել։ Ամփոք չոթակայանը քու բանրի թոդան խենթացած է։ Ոստիկանական շներն անգամ իրեն թոդառությունը գործընծուցի։ Եվ միայն թունը, որ քո այդ հոտած բանրի թոդը չես առնել։ Իմ բանիրը բայգաժի մեջ էի դրել։ Հա, այդ զզվելի հոտը սարոնալ պիտի դանեիր։ Այնադենը քեզի երկինքեն հաստատ վար կնետեի։ Այն գեջան, ես մարդը իմ սամալյոտից, եթե ես մարդը իմ սամալյոտից ըլներ, ես սրա բեջորասապատը չէի մորանա։ Էսի ԿԳԲ-ի մարդը ասեմ իմանաս, հա։ ԿԳԲ, ԿԳԲ, ԿԳԲ-ի սարսափը դեռ վրան նիդե։ Հասցնե այս աբուշներուն։ Իբր անգախություն ձեռք բերածեի, բայց իրենց ազատությունը թարցալ ռուսներուն դավի։ Հլը մի րոպե, ես դու ոչ ես փրթում ես, հլը մի հատ ասա տենակ դու որ երկրից ես։ Բեյրութ, Լիբանան։ Բեյրութ, Լիբանանը դուք եք անկախ, բայց Հիզբուլլահը, բայց տերորիզմը։ Ջոսալ Ռաֆիկին դուք չխփիք արա։ Խելքի չմարգող խոսքեր միներ, բաբա։ Ճիշտ ասում մարդը։ Երկիրը ամերիկացիներին տային ավելի լավ կլնի։ Բ, այսպես իմանում ես Պարսկաստանի եք ճամփա ունեն, դա էլ չի ինուն։ Բ, ամբայման մեգիմը հրեմանին դակ պիտի լակ։ Դե դու ինչ ես ճոգում ռուսի ղադր ինչա։ Չէ, ռուսը լավ է իմանում ես։ Ռուսի մեջ մե լավ քասրություն կա։ Նայեմ կնգաս մամենը ռուս է։ Վայ։ Ռոստով նատանու էր ծնվել։ Ռոստովից, հա։ Շատ անուշկնիկ էր։ Ինձ միշտ ասում էր դարագոյ զյատ, դավայ դե վիպիմ սվամի պարյում է չկի։ Դա քցեք, էլի։ Յանի խմենք գալու է։ Ես էլ ասում էի դավայ, դավայ, ու մեծի ծող, մե ուրախություն։ Այ այ այ։ Տուն։ Տուն Պարսկաստանն ես։ Ով ես։ Ոչ Անիգա։ Այո, Պարսկաստանից եմ, Թեհրան։ Դու անպայման պիտի լրես։ Քանի որ ծեր երկրին մեջ քնավ ազատություն չկա։ 21-րդ դար ճադրայով մտածեք։ Դուն գրնաս ազատորեն քավատ մոգելից ըմբել։ Խայզարանով ձեզ գուտեք, խայզարանով։ Հերես է տենց ասում, բաբա, մենք հայերս արտոնություններ ունենք, իմանում ես։ Արարատակում ունենք, երաշչուն ենք նվագում, փչողական գործիքների խմբակ ունենք։ Դուն գրնաս ռեստորան մտնել եւ վիսկի մպատվիրել։ Գամալ գրնաս փողոցին մեջ սիրունիկ որիկի մնայել։ Ինչի դիմա։ Որի դիմա։ Ես բարոյական մարդ եմ, իմանում ես, սրա նրա խամագին չեմ նայում։ Իմ քնիկս ինձ երիկո։ Հա, քունից գեգան հրիշտագես։ Ադուր համարալ
սեփական գնիկի դոդարոցականի մեջ միննար չկերե։ Ինչ անեի, բաբա, հետս բերեի։ Բերեի, բաբամ, եթե հիմա թորսը, սևերը գնիկիտ խոսքն է դեն, ինչ պիտի անես։ Իմ կնգան նեղացնո խերչի տենա։ Հետ մեկ հարցում սիրտս հանգիստը։ Նաև Ֆերդուսին ասում է։ Այն Ֆերդուսի, բաբամ, Ֆերդուսի, սիրտտալ հանգիստը մարմարիտ որոշ մասերնալ, գրնալալ գինը ինքը ուզե, ասան գամուսինի հետ ապրելը թյուրին պանմը չէ։ Ինչ ասար։ Իմ արյունը ճամպատը չէ։ Ալմատը, շալվարս է կարան, դու գինան դեմ դու էլնդե։ Երկու այդ չէ կարան, լեզու կեցե։ Ալմոտ։ Չոսուն է։ Ինչ սավ։ Քրֆետ։ Խրիո։ Ինչ ասում։ Ես շատ եմ հասկանում ինչ ասում։ Քեդարսոկ։ Լեկալ հակրոտ։ Նոնեսոկ։ Խարայ ալեկ։ Խորե նովապ։ Ե հայվան։ Հայվան։ Ես չիլի։ Հայրեն քֆուր տվեք բան հասկանա։ Հիմա քուրսքան քեզի թծնեմ։ Ոսի քեզ ասում։ Եթե ե քուզեսնե հոս թծնեմ։ Ոսես նախ չկա։ Ե դադագրի։ Ինքը կտակ չի հասկանում։ Քիզ silence։ Ես արի չասեցի։ Ե նոյեմ վալիզները շալգած գնիգին գետեն գվազը։ Եվ ամփոխ ճոտականով մեկը փորա։ Ալլահ, ալլահ։ Եբուշ չէ ինչ եսեք ինձի։ Ամերիկյան ճոտականին մեջ ալլահ փորան։ Ինձի գնա հորթի աչքերով։ Ես ինչ ասում, այա։ Ձերքաշեք, բաբա։ Ես մեղավոր եմ, որ իմ կնդաս անունն ալլահ է։ Հայ, հայ մարդուն գնիգին անուննալ ալլահ ալլա։ Հայ մարդինչ ալլահ, ոնց ալլահ։ Ալլահ չէ, ալլա։ Հուսական անուն է իմ անում ես։ Ալլա։ Ո։ Ալլը չկա։ Ո։ Եչ ինչ տա ասում, հուսական անուն ալլան։ Է, դու կնիգ ունես։ Այո։ Եքոնի առաջին անունն ինչո։ Իմ դիգինից անունը հայկական անուն է։ Երչո։ Իմ դիգինից անունը Հռոմսիմ է։ Ծանր անունը։ Ինչո։ Աստված էլ պետարից ազատի, ալլան ապսոշկի։ Ալլան լավա, ալը չկա։ Գեցի, գեցի, գեցի։ Քո դիգինի տանումն ինչ է։ Ինչ ինչ է քարնում ձեր կրվում։ Քոս ինչ տա քարնելու, կուզեմ դիգինի տանումը թիտնալ։ Իմ դիգինի անունն էլ հայկական։ Է, թողոլլա հայկական է, որ թիտնան։ Կնգաս անունը։ Այո։ Շատ հարմար, կարճ։ Է, թողոլլա հարմար գարճ անուն, ուսեմ որ թիտնան։ Կնգաս անունը։ Այո։ Դոխիկ։ Ինչ։ Դոխիկ։ Չէ, առանձեմ։ Առանձեմ։ Ավելի վա։ Ինչ ասելա դոխիկ։ Ալլահ։ Տղե, բայց մեր մեջ ասած իրեք իսկ կնիկների անունն է մի բան չի։ Ալլան լավ, ալլան լավ, ալլան լավ։ Հայ, հայ տղեք ճան, ձեր ծավը տանև, ես իրեք հայով նստել է, կնիկների անունները իմացանք, մեր անունները չմացանք, հա։ Ես Գալուստ Մուրադյանն եմ Երևանից։ Ազատ Թեհրանից։ Ազատ ջան։ Սարգիս, Բերբերյան, Բերութ։ Այո։ Բրավո։ Տղեկ, տղեկ ջան, մի խնդրանք ունեմ։ Քանի իրեք հայով նստած ենք, ուրիշ մարդ չկա, էլի։ Ասում են նա չծխենք։ Չեգա, չեգա, գիտեք քանի ժամ չեմ տխես, ես բան հետը չեր եղել։ Հարվածա, նոս մոտ։ Խնդրում եմ, տխես։ Արոս տագաս, քրված է, նոս մոտ քինք տիլարի։ Տեստում եմ, Սակո ջան, մի բան եմ խնդրում, էլի։ Ես մտնեմ ընդեղ տուալետ, երկու մուխ առնեմ, դուստեղ կանգնի, որ մարդ չմտնի։ Հարուստ, հաբիբի։ Երկու մուխ առնեմ, դուստեղ կանգնի, որ մարդ չմտնի։ Հարուստ, հաբիբի, որ երգիրը որ մտնաս, ադ երգրին օրենքներուն ենթարկվելու է, ասե, ասե։
Պիլի ընթարգվես, ասա։ Ես դու որ տենց օրենք իմացող ես, հասա տեսնենք քեզ ինչի բերին։ Ստեղ։ Տեղերուս բաճարով։ Ինչի բերերի դին չայեղը որ։ Այս շունշան որդի կոնտրոլը, տեղերուս քաշե համոզվելու համար իրականը չնե սուդական։ Ես ալ անգլերենով սի բուլշիտ։ Տեռնացին Պերինոս։ Դե հոլ կուզի իրա երկիրս ես բեղերով մարդ մտնի։ Այն բեղերը դա փողդարին մոնարգան դան դնած չէ։ Դուք ծեզին այդ ծեզի։ Մեկին վարդի գրա ընգին, հա։ Մեկն ալ գրդը Սադամ Հուսեինն ուլա։ Հա, ճիշտ եր, ճիշտ եր գորյա գասոր բեղերուն այդ։ Բայց ճիշտ ասում նման է։ Այմար կարող ես նրանք մտածում են Սադամից մի քանի հատ կա, հա։ Ինչ ո՞ խոսում։ Ոյ, բռնավ։ Ամոթա։ Հորնալ, հորնալ թույլ է եղել։ Ախերջը ծրիկա կպես։ Մեկ թունես խերջ, մեկ ալ անիգը։ Դոր խերջեց ու խերջեց, չկոսեց։ Վազնանցեր բաբան, խերջեց, հա, խերջեց։ Հավիբի, հավիբի, հավիբի են որդայան, հավիբի, հավիբի, Habibi en oralayan Otaramayı çampek ile Habibi İkaramayı yerle Habibi en oralayan Habibi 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 Mr. Azad, tell me Pashikyan, come to the passport control. Azadjan, is kesin. Բեղերը սուրի ո՞։ Հա, Ազատ ջան, մի հատ կասես, այս մարդու գոտին եփեք տալու էլի։ Դրոշա բոլոր բրամի։ Հա էլի, չվախես։ Հա։ Անուննալ Ազատ է եղեր, ճիշտանույն հգրեք բդգերը։ Այմար, սրանց պատերն էլ պատերի նման չէ, էսի ջուր էլ կթողի։ Ասում են Ամերիկա, Ամերիկա որակ, պարզմաստ էլ որակ չկա։ Թոմ բիգի ամերիկացին բատ շարել սորվեցնես։ Իէ, բավո, այդ ծավը տանենք մենք պապակա շինարար ենք էր է, Սաքոչան։ Գեցիր, քո դադատ բատ շարող եղած է։ Դադանովը տատս։ Ոչ, բաբիկդ, մեծ հայրդ։ Ոչ, բա Գագիկ պապիկս պատշարը գիտես ոնց է պատշարում, այն ասես գրադով խփել չէ թռնի։ Գիտես, գրադը ինչ սեր է։ Գրադը։ Այո։ Այն Ռաֆիկին ինչով խփի, թնդանոթ, հա, թնդանոթ։ Աչքիդեն շողուլիս ճիշտ է քյուս տալի։ Գիտես, այդ Քաթիկ դադատ պատշարով եղած է։ Ինչ ասի։ Գե։ Նո։ Ինչ սի բաբա մսի բաճարով եղած է։ Ո՞վ։ Քաթիկ դադա։ Ասի չեմ այն որտեղ եք հասել։ Քիթ բռի մտե կածտեմա։ Ինչ սի բաբա մեն չու գալցար։ Թուն չսիր քաթի։ Ես ասի Գագիկ, իզ դասում ես։ Է այո, թուն սիր քաթի, ես ալ գսա։ Արա քաթիկը դետետա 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 մեկտու է։ Քրաննա եք, հա։ Պապուս անուրա հավաղումա։ Հա, լսի, Սակո։ Այո։ Քիք, Գագիկ։ Այո, դե վաճացրին, յա։ Այ Սակո։ Այո։ Լաստան ես ինչա կատարվում։ Հի։ Ահա, իրեք այ բերել են կոխել են սենյակ։ Սրանը գիտես ինչա։ Ինչ։ Սա նատուրալ ռասիզմ է։ Ահ, ճիշտ ես։ Դա։ Այո։ Հա։ Ազատ եք, հա, Ազատ ջան, ի՞նչ ասում։ Հələ ցիլոթ եք ասում։ Բերան նստացրան են շշի։ Քաջեբե չէ որ շշին նստեցուն են։ Բահո, են օնտերին էլի մոնում ես։ Արա ասա շշին փորնել ես վիճակում։ Բարգյան մները վեսնանք մարդուն ինչ հրեր են։ Ահ, հիշամ, լայ դետեկտոր։ Էդ ինչա։ Խապերության դետեկտորին նստացրան։ Ու մեկից ակնում եսպես վերև, ներքև, Ազատ, ցավեց։
Ama nestatran kaçadze varcım neralan? Harcıran Al-Qaida'yı hetin çara berüçümleri meçesin olmasın. Ben geçiş, cişt vur. Bin ladenin. Verçin ankan diye mi desadzes? Asa inçem xosum sıransı. Martu taşnamin tanıç. Şamana keskte martu parer biçakı. Ya, հետո ի՞նչ ասին է։ Ես էր պատմություն, ասանք նա սպասի եւ ցենը կտրի։ Ես սունկի տվել են, հա։ Այո, լավա ծերից քիֆը տվան։ Մեջը նարդի բանջկա կցեն։ Ասոր երգրեն սիգդիր գնեն, ին գդեր թավլի բի խաղայ։ Թավլի չէ, նարդը ասա խաղալ չի։ Ես չեմ գիտեր։ Դու չէ բաբաչկա, օգնոցա, թոշկին օքսո։ Հա։ Ծամոն էլկա Թեհրանից։ Կծամեք։ Այս ցիտինա դեն բեբե։ Երևան թափածա դրանց։ Դուք գիտեք, խոփիած կծամեմ, թալմացնում ա։ Ադանք մի չփչ բասներ բեբե։ Հանգիստ ես հիմա։ Բաց։ Հեր, որը ունի անոթի մեռա։ Սոված մեռան կա։ Այո։ Այստեղ մի քանի նազուկ պետք է ելնի։ Յա։ Ա, նազուկը մի շփիլի լայզուր մի փնտրել ես ադանք բարը չեմ ուտել։ Այո, ես էլ չեմ ուտել։ Չկա։ Հենց ես մտածում եմ օլան կերավ թե պոլիսներ։ Այդ պոլիսը կերածկել է բրոշներով, հա։ Այո, այո։ Մեծ մայրիկիս բադրաստար չիքյուվ տանըլար հիմա, մատները դետը գուտեի, մեծ մայրիկիս չիքյուվ տան, ամպող պերութին մեջ հայտնի է, Սակոճան, այդ մայրիկիտ, մեծ մայրիկիտ չիչի միչի ոնց ասին? Չիքյուվ տան. Այդ որա չկա, իսկին պամիտոր, վարում, ոչ խարի անկաշ պանիր, մեկ է լավաշը, ես սրանց մոտ մնաց։ Խոհարարության մրցության ես եկե միթե։ Հայաստանեն հոս, լավաշ և ոչ խարի բանիր պերատը։ Չէ, ազգ չենք թարնա, ասենք, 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 են երնի ջարդի տարիներին մեր կնանիկ ինչ էին պախցնում ուսերի վրա։ Մի ուսին լավաշ, մի ուսուսին… Ոչ խարի բանիր։ Հայ, կատակ նյանի, մի ուսուսին գիրկ, լավաշ ու գիրկ, սրա մեր գիտեք ինչ իմ ասկա։ Հիմա ինչ գիրկան պերած։ Չէ, գիրկը մատենադարանում է, ես ասի ինչ եմ բերել, լավաշ, բանիր, վարուկ, մեկ էր խաշած կարտոլ։ Կարտոլ։ Կարտոլը ինչ սեր է։ Կարտոլը չգիտեք ինչ է։ Բարա բադուկ հայ եք արա։ Արա կարտոլ է, որ հայերենական պատերազմի ժամանակ ռուսները գցում էին կատիլոկի մեջ, խաշում էին… Ա, բորշովիկյան գերագուր է։ Արա ինչ բորշ։ Կարտոլ։ Քալուս, տակաս, բորշ չեմ սեր, գսեմ բորշովիկ։ Բոլշևիկ։ Այո։ Որը դու ես ի՞նչ քաղաքականացված մարդ ես։ Կարտոլի բոլշևիկը որն է։ Այ մարդ, այս կարտոլը համ դաշտակն է ուտում, համ ռամկավարն է ուտում, համ էլ ՀՀՇ-ներ ուտում չոր ուտեն, արա, կարտոլ էլի արա ասես կլպում ես աղ ես անում… Ա, հազգցա, հազգցա, ադիկա, պատադեսն է։ Ասես բան կլի։ Այ, այսի պատադելու բան չի։ Այսի… Կալուս, թաբիբի, պատաթել չեմ սեր, գսեմ, պատաթես։ Հա, իմանում եմ, զոգանչս նրան կարտոշկա էր ասում։ Հելի, կարտոլ, կարտոշկա էլի։ Ասում էր, ոտ կարտոշկա, ավոտ սելյոտկա բլին։ Ու մեծի ծոր, էուր ոսկություն։ Գեցի, ուրեմն աղացանեցի, անանուխը նույնպես, գարակը թրիր վրան, ետքը… Ետքը ուտում ես։ Այդ կամպան։ Չէ ուզում մի կեր։ Է, չէ բաբա, մելավ ծլավլ է, խուրմես աբզիո, խուբետիո, շիրազի սալաթու… Ես սագայն չի թուվտան, ինչ վադել որգը հրաժարի, պիլավ հատ պիլավ, պիլավի եղատը պրինք չէ։ Պրինց կա պրինց, պրինց էլ կա պրինց, ամեն պրինց պրինց չի մոնում է։ Հելա միլոն պե… Հրաժարի, պիլավ հատ պիլավ, պիլավի եղատը պրինք չէ։ Պրինց կա պրինց, պրինց էլ կա պրինց, ամեն պրինց պրինց չի մոնում է։
Հələ մի լոպե, այդ քո բրինձ, բրինձը ուր է կամ քո չիչի միչի քյուտեն։ Իսկ իմ պամիտոր վարունք այդ ոչխարի անքաշ պանինը ես ես նեգրերի մորդանացում։ Ես իշտ են մեն եմ ասում։ Կարող աս սրանք չեին, որ Աֆղանստանը քանդին հետո Սովետը։ Բա որ ես վերջերս մտան եմ, ոնց էր անունը են երկում։ Աստվածը սիրես Մուրազի վրա եմ։ Իրակ, իրակ, հի հետ մարդիկ Մուրազ չունեն։ Եղբայր մահմեդականներու հոգսնալ թեզի դված է։ Այսօ քուջան, ի՞նչ տարբերություն մահմեդական թե քրիստոնյա, մարդ չեն դրան։ Ես որ Սիբիրում ծառայում էի, իմ ամենամոտիկ ընկերը Բաշկիր էր, այս սենց ոսկի տղա էր, մի հատ էլ երգեր երգում, քյանդր մանդր օտախազը։ Հետո դուք ինչ եք հասկանում ինտերնացիոնալիզմը ինչ բան է։ Գարցես թե ինքը ինտերնացիոնալ երկրում դնած է, մենքալ ինտերնացիոնալիզմը փան չենք հասկնա։ Այս Սաքո ջան, եթե մենք հայերով չմտածենք այս աշխարհի մասին, ո՞վ պետք է մտածի սրան, ռուսները, վրացին, թե չինացին, ոչինչ, չինացին հին ազգ է։ Այդ Շոլկովի ճամփեքը, հա, ինչ էի ասում է։ Ոչինչ, պապա, հազիվ մոռացել ես։ Հա, հիշեցի, հիշեցի։ Հեք ճան։ Հլա եկեք ծուրը նստենք, դուզը խոսենք։ Առաջի ցեղասպանությունը, սրանք չարին կարբերավորների վրա, ուլուլուլուլ է, ես ես հարցը, ձեզ չեմ տոլի, բարվոր չունենք։ Ես չի ես երգիրը, բարվոր չունենք։ Ես կոպի, ես ինչը, կոպի, կոպի, հլա տես է, իմ սև սիրտ սրա կարմիտ բարդի։ Ապրես, ապրես, ազատ ջան, ապրես, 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 խնդրում եմ աղայի կալուս, քաղաքականությունից այլևս մի խոսում։ Այ ազատ ջան, ինչից խոսում եմ, ասում ես մի խոսա, բայ ինչից խոսեմ։ Լավ, մի բան էլ կասեմ ու վերջ։ Դու էլ լսի, բայց պտի հիշես, որ առաջինը ես եմ ասեմ։ Ազատ ջան, շատ շուտով սրանք Պարսկաստան են մտնելու։ Հա, ասի, ասի, հա, մորացան գնաց, հա, հետ, հա, դե ասեք, ինչից խոսենք, տղեկ ջան։ Է որ թնավ չխոսես, չլաս։ Հալեզու հայվան եմ, ինչ եմ չխոսեն։ Ու ասալան արի խոսենք պարոնի բեղերից, տես ինչ գեղեցկությունը։ Հա, բան չտավ խոսելու, հետ։ Այն բեղերը դա պաղդարին մոր արգանդան դնատ չէ։ Վաղայի սարքի, հեր ես նեղանում, ընկերություն մարդկություն կա, հարգանք պատիվ կա։ Եթե հարգանքով խոսիք բեղերուս մասին, խոսեք։ Աղայի սարքիս, կարծում եմ այս բեղերը ձեզ մեզ ճանաչություն են բերի արևելքի մեջ։ Արևելք ասիր հիշեց, բայդ թուվ էի թարա, էտ ինչ երկու էրեսանի երկիրա, նենց խաղերա տալի, տա… Բարի կալուս, մերո բես սպոս։ Գնա, գնա է, անտենեքից խոսատ։ Շանուակի աղայ սարքս։ Այս պեղերը, Բեյրութին մեջ հայտնի պեղեր են։ Եթե այս բեղերը մեկ մաս բոգեմ և տրեմ ծեղանին, երդում են պարցրել, ինչ կան ու ձեզ կրետի գուդալ, առանց տորատրության, Բեյրութին մեջ սարքիս շատ գա, բայց եթե ինձի հարցներով լաս, նուբադսխանեն, որ մեկ սարքիսը, բեխավ։ Է մի թե դժվար չի։ Ինչը, հայտնի հլալը։ Ոչ, պահել ունի, խնամել ունի։ Առանձնապես խնամ պետք չէ, գսանրեմ և վերջ, այո։ Հիմա ճիշտ և ճիշտ մեծ հայրիկիս փեղերն են, մեծ մայրս, Օղորբյանով, չմեռած
գանչեց ինձ եւ սավ թորներես դադայի դամենեն նման թունես այս նգարը այս միակ հիշատակը քեզի գցեմ սավ սանք թուշս խազալ եւ ես զգացի անոր ծնոտներու աստիճանական թուրնալը ազանգալ մեր ավխեջը վայ նենե Vay ne ne ne. Vay Sarkis, hangistaci. Ameni het el patahuma. E kumez bare terratre. Voa, chimo vogchet. E gidesti. Ay na merat hangistaci, a inche. Ayo. Ogormi ha. Ogormi, ogormi. E. Ay dorvne. Ais mekhra azilatchen. Hima jish dev jish. Mes hayrikis pegernen, ayo. Sarko. Hela mi at harts tam, eli Sarkochan. Hela patkiratsru. Սրանք ասում են Սակո, քեզ թողում ենք դուս գաս, ազատա, մի պայմանով, պետի այդ բեղերը ծապրես, կսապրես, երբեք, ապրես, երբեք, իրանք հոլին անց երգիրնար, բզդիկ պիզնես իմ համար եկած եմ հոս, գտքնեմ վրան գտողնեմ ետ գերտա։ Բա ես էլ եմ էտ ասում, ես շեշտ ես տելեկա, էլ եք տելեկ ինչ եք անում, ազատ Terry Pashikyan, please go to the passport control. Eli, it's okay. Here I'm going to go. I'm going to go. Azad Jan, Karoha, Uzmen Asen Azad, Azad. Gartun eh? Skushkel eh? Azad? Chases vor Zokanchet Rastovica. Ha. Chases, Eli? Ha. Ha. Skushkel eh? Ha. Vechtara. Ըստերը հոգեցան բե։ Ինչու՞ ինձ չեն գանչել։ Ես էլ չեմ դիմար։ Ինչու՞ ինձ չեն գանչել։ Ինչն ադեմ, ի՞նչ մեղք կորտան։ Սակո։ Այո։ Մինչև չծխենք չեն գանչել։ Չէ, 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 չասես, չէ, խնդրում եմ, ես չեմ դիմանում Սակո։ Այո, երկու բուխ առնեմ։ Շուտ-շուտ էլի։ Գալուս Թաբիբի, չի կարելի քրվածը, նոս մոքեն, չի կարելի վերջ ասեք։ Ինչ չի կարելի մարդոս է կար, հա, չի կարելի։ Հալուս, այդ աստուն ինչու եկատեսոս, թե կաղնիք է, եթե կաղնիք է միրս էր։ Չէ այդ ծավը տանեմ կաղնիք չէ։ Իսակո ջան, պատմությունս էսա, իդեք տղավում եմ, ես միջնեք ես Արմանչոս, մի օր եկա, բա այ հեր գործերը ստացվելա, գնում եմ Ամերիկա մերկու կոպեկ փող աշխատել։ Ուրախացանք, հա, ասեցի ցավը տանեմ գնա, այնքան ծակուցուկ ունենք փակելու։ Դե չեմ ասում ես ոտս ոչ մի կերպ չի լավանում։ Հա, եթե իր ոտքին ինչ է խազել։ Այս Սակո ջան, այս թուրքի գյուլն է, այստեղից մտելա, ստեղից դուրս եկ։ Հա, դե ի՞նչ, դուն ազատամարտին մասնակցած ես։ Առաջորդ բան։ Աբրիս, հա, աբրիս։ Մեկ է մի օր Արմանչոս Ամերիկայի զանգումը, բայ հետ շուտ արի Ամերիկայի չայղը, այդ տղա ուբար չայղը, չեմ սագվում եմ, խառնվել ենք իրար, այդ տղա ժամանակ կթել, հա, գնացի պարտկարի բան ես կասնումը, հա, որ է։ Մտա այդ դեսպանատոր, ամեն ինչ նորմալ է, կասնե, այ մար տարան կողին է սենյակ, հա, ես գոտես վրիցս հալին մի խոսքով խնամիները չի մանա, խայտարակ կգնեմ, հա։ Աղջիկը քունե հայ է։ Յա, ինչի՞ չես ասում այդ ցավը տա։ Նկարը ցույց տա։ Ես էլ երեխեք են, հա։ Սիրուն ճաճուկներ են։ Այս աղջիկը ոտերը ծուր չի։ Ձերգոքնալ աղվոր են, աղվոր են, աղվոր են։ Մայ Արմանչո ջան, բալե ցավը տա։ Գեցի, գեցի։ Հիմա հասկացա թե ինչու լավաշ եւ ոչխարի բանի դերակ է։ Բա տեսար։ Բա բանել եմ բերե չորացած կանաչի ռեհան։ Էստե ճաշի վրա որ թափենք համ ու հոտ գայ մար։ Այդ մեկը չի բերի բերե։ Ինչի՞։ Ին նարկոտիկի դեմքն ունեն։ Այ մարդ ռեհանը նարկոտիկի չեն ճոգում, դե քո բռնեն ու քաշե։ Իսկ եթե քեյֆը լա, հայաստանի ռեհանը զորավոր գլա։ Ես պատկերացնեց եմ պրոշտերով սեր տղեն նստար ռեհան ահուրում։ Ծծաղեք, ծծաղեք։ Ռեհան էինք ուրում։ Ծծաղեք։ Ինչ ասին, ինչ ասին ազատ, չսին ազատ ես, ազատ ես։ Սրանցից պրծում չկա, բաբա։ Ասավ կոմպյուտերը ցույց տվա, որ 20 տարի առաջ Իրաքում ես եղել։
Հասամ եղել եմ միթե մեղքա, ասավ հեր ես թակցրե, ասամ բաբա հեր չի կարցնում, խոբ հետա ինչ, ես երկու օրով Աֆղանստան էլի մեղե։ Էտել ասի։ Ասամ։ Պետի չասի։ Ասամ, ամեն բան շատ լավա գիտե։ Այո, այո, գիտե։ Արա դեվոր ասում եմ երգիր չի, երգիր չի, երգիր զորովա։ Բա Երևանում Զվարթնոց օդանավակայանում մարդուն սենց կքաշչի, վրից գոտի կհանե։ Էլի սկսով, ամենս գիտենք ու այդ Զվարթնոցը։ Ինչ գիտենք։ Օդակայան ես իջնում, վարորդները ամենը ծախից, աչից, քանի քաշում տանում են ամոթը։ Ճիշտ ես ասում, ամոթա։ Համ հայի պատիվն ենք ցում, ամե հայ վարորդի պատիվը։ Ասա, դու դրանց դեմքերը հիշում ես, մի հատ նկարագրի, ես դրանց բռնեմ, գիտեմ ինչ կանեմ։ Ոբ ես Հայաստան չեմ եղել, բայց պատմություններ եմ լսել։ Էդիկն ա եղել, Մարտիկն ա եղել, Սոնահաբաճանն ա եղել։ Չհասկացա, դու Հայաստան չես եղել։ Չեմ եղել։ Ոչ մի անգամ։ Ոսամ չէ։ Խի դու որ թիվ ես։ 1355։ Դժվար արա։ Մեր պասպորտով այդպես ա։ Սաքո։ Պարզը, պարզը։ Ինչ, մեղ կորդած եմ։ Չէ, մեղքը ես եմ գործե, որ ձեր հետ լեզու եմ թրչում։ Դեր մի կարքին երգիր թարթեք, գարքին օրենքներ ընդունեք, ասկի անկետրամ ուզերը թարգեք, երկը կխոսիք։ Եա, մի հատը հրավեր չգրգեք, խալին պրեք, խաշը դնենք, հա, Սաքո, այդ բեղերը տիզուր ես պահում, բրնի ու սափի։ Ինչ սապ, ասավ ամոթը, ապա ամենը տեսել են, ամենը պատմել են, Սոնա Էդիկն ա եղել, Մարտիկն ա եղել, Վարուշն ա եղել։ Երևանի մասին անանք պաներ կպատմեն, անանք պաներ, որ լեզուս չէր թարսել։ Արմիկս վերջերս ա եկե Հայաստանից։ Իմ բարեկամներն ալ երբեմն գերթանգուքան։ Նայի պատմում ա, քաղաք ամենը քանդել են, ամենը փոշի ա, ամենը կալի քաշքշում են հող են ուզում։ Գսեն մեկ մասը ռեստորաններու, դաշարաններու մեր գուտե գխմե, մյուս մասն ալ աղբամաններեն ուտելին կհավաքե։ Ասավ մարմնավաճառությունն ա շատ տարածվե։ Հազիվ քիցան սկյուրքեն ես, միայն դրամը դառնելու գնայել։ Դրամը հավաքներ կկազմակերպեն և դրամը կյուրացնեն։ Անցյալ դրամը հավաքին, ես և ընկերներս ահագին փոխր կա։ Աչկերիցս գնում է։ Խոբ վետ կա, քոննա։ Ես ալ անշուշտ, վերջերս քյուղական դպրոցի դնորեն մի եկած էր, վարժարանի վերանորոգման համար դրամ ուզեց, դվի, դպրոցը, ռեստորան չէ էսի, ասանք կաներ։ Երևանի Գիշերները կապուտա, հազար գույնի լույս են վառել գրծքիս տակ, ես Երևանում ջրի ավտո եմ քշում, ջրի ավտո,
Հենց մութը ընկնում է, ավտոս խոտ եմ տալի ու քշում եմ քաղաք։ Ու սկսում եմ մայթերը, փողոցները ջրով մաքրել, լվանալ։ Հա, այդ ծառերի քոքերին էլ մի լավ ջուր եմ նցնում։ Ու մտքումս ասում եմ, հալալա քեզ գալուստ, այսօր էլ քո խղճի պարտքը կատարեցիր։ Հա, խղճի, որովհետև այդ գործի համար կարգին փող չեն տալիս, մեկ-մեկ էլ որ փող չի լինում իմ գրպանից, բենզինը լցնում եմ, ավտո խոտ եմ տալիս ու քշում եմ քաղաք։ Բայց որ մտածում եմ, մի երկու ժամից որ Երևանը արթնացավ, մեր երեխեքը, հարևանները, ընկերները կգնան դասի, հանդիպումների, գործի, որ մտածում եմ այդ տուրիստները նայելով մեր փողոցներին, չեն ասի, թող էս ինչ կեղտոտ քաղաք է, ես ինձ լավ եմ զգում, տղեկ ջան։ Ես նոր որ խոսում էի, ես լսում էի, հա, լսում էի, այդ ճիշտ եք ասում, պրոբլեմ շատ կա, ով չգիտի։ Բայց այդ պրոբլեմները մենակին պրոբլեմներն է, գալուստի պրոբլեմներն է, ձերը չի, ինչի դուք ուրիշտեղ հայրենիք ունեք, եթե ունեք ասեք իմանանք։ Այդ Մոզամբիկը կարող է շատ լավ երկիր է, բայց ձեր հետ ինչ կապ ունի, կամ այդ Թեհրանն ու Բեյրութը, բա որ մի օր ասեն հելեք ու ծիրներդ քաշեք, ի՞նչ կապ ունի։ Թեհրանը ծերով է, Աստված այդ օրը չթթունե։ Տղե, մերը մի բուր հողը, պտի լավ նայեք։ Կալուս, ագաս, բայց մենք ճշմարտությունը լսենք, եթե վադը գա, չսենք։ Ասեք, Սաքո ջան, ասեք, բայց ասելու ձև կա, ախր չեմ ասում, թշնամ, ախր հարազատի պես էլ չեք ասում, է, բա Հայաստանում գիտեք տենց ինչ երևույթներ կան, տենց հաստավիս, այլանդակ, անտարբեր, թշնամուց բետար։ Տղեք, իրեք բան պտի հաստատանենք, պտի հավատանք, պտի իրար սիրենք ու միշտ միասին ենք։ Այդ իրեք բանը, որ արեցինք, չէ, մեր դեմ խաղ չի լինի, երբեք, տղեք ջան։ Չոն, բարձավես, ռոմանտիկ մարդ ես։ Ախր ինչի ես էտենց ասում, Սաքո, ռոմանտիկ ես։ Ասա ռոմանտիկ ես, գալուստ քո տիրոշ մեր, հա, ասա սխալ եք անում, պտի սենց անեք, որ ճիշտ լի, իս դուք սխալ եք անում, միատը խպի, խպի արա, խպի, դու խպի, ձրպաշի, պարավոր իմանը մայն տարբեր չեք, սրտացավ եք, թե չէ վլան ես ասեց, պստան են ասեց, թուծ են ամուսի, յա, ենի չանդեղ, ենովա։ Արդ, արդարների արդագոցը։ Էլ ես։ Թուն արդագոցի ճամփան լավ չիդես։ Բա հազար տեղ ենք գործում, տուն ենք պահում, ժամանակ եղնի մի հատ գլուխ կփաշենք։ Անոնք քարոզ գարտա դարձա չաջուխները։ Օ, չաջուխ եք, բա ինչ է, ես է ձեր նման, ընդհանրապես հայերը միշտ երեխու նման են եղել այն սասնա ծռերից սկսած։ Նեղանում եք, նեղացեք, հա, չէ, մի նեղացեք, տղայի ջան, կարծում եք ես չգիտեմ, մենք չգիտենք, որ ձեր օգնությունը, Սփյուռքի օգնությունը, որ չէլի մենք կորացեք, հա, բայց էդ էլ չեմ կարա չասեմ, հանես եղերնի տարե դարձին ես 90-ամյակին, գիտեք ինչքան օտար մարդ երեք է, բա ձեր մտքով չացավ նատկակ մի ծաղիկ դնեք, հե։ Գալուստ, հաբիբի, քորդիս ամենեն թեժա դներ։ Ես էլ, եթե բիզնեսիս գլուխ չկանգնեմ, ամեն գործս ծերից կտամ, բայց մենք Թեհրանում հիշում ու հարգում ենք։ Մենք ավան շուշտ Անտիլասին մեջ մեծ շուքով կնշենք։ Լավ եք անում, Սաքո ջան, մերոնք Վանից են, հա, իմոնք Ալաշկերտեն։ Բա,
Muşin vanin alaşkertin barefta Muşin vanin alaşkertin barefta İmalenim la Ömerazi heç Garni urte verun ins kıtani yet Gıbıdadim imnachnyaz het Garodes çemarni elik beri yet Kele la o Kretan kumarergiç Mershu babak holin Yez darnan jerkiç Te çe dadastanin Bardadan gehmi Mr. Galus Muradyan Please go to the passport control. Oh, Galus, tas kanunet Muradyan ha? Kanchumo. Eh, dena zamanaka che. Ala yerdi. Ala yerdi. Ala ya. Ay sakoca. Hiç işlab yer kimsin artık. Çabuk dön. Ah bir can. Dağıt. Aç kişi ve bana Lav Marta imanım es Skaz bum tur es çeka Paz lav Marta Xopin kı kartsuma bol Hayastan çenk ege Ulemen hayreni kı çenk sil Anuş Marta O Սակայն օդարության մեջ ապրող մեր ուստիշվարություններուն անձանոց է, ադրա համար էլ ասանք բաներ կխոսի, անուշ մարդ է, այո։ Արդյոք Սակայն ինչու ինձ չեն գանձրի, ինչու ադեմ ասում, ինչու ինձ չեն գանձրի, ինչ մեղ կորդավ, ազատ Գալուս, ազատ Գալուս, բարի Գալուս, Ալլաս էլ սպասում է, ազատ, դու ինչու եկած ես, բդույտի եկած թե բիզնեսի Մեկը չի, մյուսներ չի, աղջկաս մոտ է մեկ է, զարմիկիս մոտ տանտիստի ասելատը ատամնապուշի արհեստը սովորում, մեկ էլ զանք խպավ, թե մամե պապե համուսնանում է մեկ է, ասամ աղջիկ ճան հեր ես վրազում, մեկ իչ սպաս, ասավ շատ են կիրար սիրում, վրազա, եկ է, մեկ էլ Բայց թե ով ա ինչ մարդա չեմ իմոն։ Հա, աղջիկս, անուշս, նկարը գրգելը, էսը։ Աս ովքեր են։ Աղջիկս, անուշս, են էլ տղեն։ Այդ կարուս մարդ։ Eres tu mamá, ¿qué es eso? Eres sağlı. Hanım çesinin çocuk ne? Ahçikes. Ahçikes siruna, e? Başdağın mi tesok, kortes çite zurro. Աղջիկ դա խանգիս, ադր համարալ, իրականությունը ձուր կտեսնաս, երկու քանաղվոր են, սիրուն չաճուխներ են։ Հեր ես ծոցալում, պապա։ Հանգ չէ, սիրուն չոր։ Ինչ ասան, աղայի։ Սրանք խպնված են, հա։ Ինչ ասան։ Լավա մի հատ աղջիկ նա ռուսախոս թարգմանեց, ասում ասկզբից մեզ թված էսի պայթուցիչ, հետո մտածեցինք նարկոտիկա,
Այ մարդասում եմ, հողը նարկոտիկից չեք տարբերում։ Հա, դասի մոր հողապտի թափենք, ոտնը ձերեմ ենք, ասում եմ, արա բերել եմ ստեղ մի բուր հող։ Հա, համոզեցի, բայց ամենակարևորը թե գերչան։ Լավ աշնու, ոչ խարի բանիրը պերերես հազգցանք, իս սադայն հողն ինչու պերատես։ Եա, ես ինչ ես ասում, այդ Սարգոճան, ես հասարակ հող չէ, ես Արարատյան դաշտավայրի հողա, իմ հողամասից, Խարբերդում մի կտոր հող ունեմ։ Արեմտյան Հայաստանի։ Խարբերդ չէ, նոր Խարբերդ են ասում Երևանին կպած, ընդեղ 500 քառակուսի, ընդեղ մի քանի քառակուսի հող ունեմ։ Կիլոմետր։ Արա, սա Հայաստանը 30,000 քառակուսի կիլոմետրով չէ, մետր, հա։ Գիտես, որ պատմությունը հիշեցի, Սակոճա, արշակ թագավորի։ Այն, որ պարսիկները արշակի խաթում փախցնում են, պարսիկները։ Ողա էդի երբ այղա եսի։ Հա, մի օր ես արշակի դեմը բերում են Հայաստանի հող են փռում։ Այ մարդ, ես արշակը հենց ոտքը տնում այս հողի վրա, մի անգամից ուժա գալիս, ոգևորություն ա գալիս, հենց ոտքը քաշում ա, խղճանում, նվազում, այ հողը, հայրենյաց հողը, այդ տենց ուշ ունի, հլա տեսեք ինչ հող, այ այլ այս պարտ։ Ինչ հող։ Հրաս ինչ հին բա։ Արես չղե էց արա։ Բաբա հեր արա, ներով ես պաս։ Ես ինչ է գրեջ է։ Անց կուշմարդ ես բաբա։ Արես ինչ վարակ կերնի է։ Այ մարդ իմ հող ես չի վարակ է այց արա։ Ես ինչ է կարա։ Արախ ինչ ես պաներ Նստացնեմ այդ ջրի ավտոն, բարձրանանք Արագած, հետո իջնենք Սևան, հետո գանք իմ հողամաս մի հատ գար մորթեր։ Արա գիտեք ինչ մորթ եմ անում։ Դու կոնես, էլ չես անի։ Արա խորովածը սենց տժեցնենք, հոտից ես հարևան պետությունները նախանձեն։ Կալուս, մեկ վարգյան պատկերացում, ես իմ այս թեղերով Թուն, քուգին այդ չուրին օթորով, թուն ինձի, Հայաստանը գցկցնես։ Էլ է պարասի։ Ինչ ասի բաբա։ Ինչ կան է։ Հայաստանը գցկցնես։ Սույստա։ Այո։ Հա, հա, ուզում ես ջրի ավտոյով ցցցնեմ, ուզում ես մապե, պապետա ունեմ, պապետայով ցցցնեմ։ Կապիտալիստ ես միտե, երկու ոտո, 500 քառակուսի մետր հող։ Կապիտալիստ եմ են է գեշտ էրի։ Հե, տղեք ճան։ Հե, մնաց օրը որոշել։ Օրինակ, սեպտեմբերը ինչ վատ ամիսա։ Է, ոչ, սեպտեմբերին չեմ գնար, սեպտեմբերը քորդի ամիս։ Սեպտեմբեր չի է։ Օգոստոսը լավ չէ։ Օգոստոսը բարապ ամիս է։ Դե օգոստոսը շոգ ամիս է, բայց չէ քալի, ոչինչ։ Օգոստոսի մեկ լավ է։ Էի ինչու մեկին բաբա։ Ո՞թե երկուքին կամ վեցի։ Այ մի րոպե պտից օր ասեք, չգնա մեջ էս այդ զվարտոցուն կաններ։ Իա։ 7-ին։ Այո։ 7-ին։ Օ։ Էս դու գիտեի։ Ինչո։ Դու գիտեիր այդ ինչ օրա։ Հլա տեսե։ Դոխիկի ծնունդն է։ Գիտես ոնց կունախանա։ Շատ լավ ունա։ Յոթի։ Յոթի լավա։ Տվեի։ Բայց կարող ա չգա։ Ինչ կսկա։ Բաբա մեզ փորձոնքից ազատ։ Իմ խոսքը խոսք է, ես որոսի կուքամ, ամբաճար կուքամ, այո։ Հա։ Այո։ Բավար չգա։ Էր, ինձ չես ավազար։ Սակո։ Այո։ Սակո ջան, մի բան ասեմ, էլ այն որ դու քո այն բեղերի պատմությունը պատմում էիր, ես ուշադիր լսում էի, մի խնդրանք ունեմ,
Սակո ջան, չի լի է դեղերիցդ մի հատ մաս փոքես, դնեմ է թողի վրա, որ վստահեմ հաստատ գալացող։ Բավոր չգա։ Թողին դու չես ավադար։ Սակո, Սակո ջան, մի բան ասեմ էլ, այն որ դու քո այն դեղերի պատմությունը պատմում էիր, ես ուշադիր լսում էի, մի խնդրանք ունեմ։ Սակո ջան, չի լի է դեղերիցդ մի հատ մաս փոքես, դնեմ է թողի վրա, որ վստահեմ հաստատ գալացող է, ցավը տարեմ։ Հալոս թաբիբի, դուն ինձ չես ավադար։ Ախնդրում եմ էլի այդ փրչոտ դեղերից մի հատ մի հատ ցավը տանեմ, խնդրում եմ էլի, ազատնել են խնդրում եմ, ազատի սեղոր, չէ, մի հատ մաս ենք ուզում, Սակո ջան, հա, լավ ջան։ Ni hat mas. Ասմա մի հատ է դուք դիպոտիր։ Այո։ Եսան Սակո ոսպոմ։ Չէ, ես ասմա։ Հիպեղել։ Հայտը դա։ Հառանգրի հատ հազ եք բոտ։ Ասուտակով ասում ենք ուրակովի։ Վանոս Սիրադեղյաննա։ Համագիցը, ինչ ախոսում, ես ազատն եմ թերլի պաշիկյան։ Վայնովա։ Իմ ասեմ պատմություն ինչպեսը։ Աղջիկս, որ զանգ խփավ, ասավ մամե բաբե ամուսնանում է մեկենք, թարսի պես բեղերը սապրել էին։ Ալան ասավ պասպարտիտ նկալ բեղովա, քեզի Ամերիկա չեր թողնի։ Գնաց Արարատ ակումբից ես բեղը բերավ փչրով։ Նա ինչպես է մոլելու։ Բայմա ինչ անեմ։ Այ քեզ բան։ Եփրնենք հետ կպցնենք։ Ինչպես կպցնենք, չասպա Ալայի չէ մոտանի մեջը։ Քաշեցի։ Էն անիգա իմ խնամին չէ, դու համար ես փռնեցի։ Ինչ խոսում։ Ինչ խնամի։ Մեմա այն քրբանից բաթկերը դուր դեսնեմ։ Ինչը։ Դուր դուր դուր։ Էն նկարը տաննա։ Դուր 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 դուր։ Ինչ նկար։ Դուր։ Դուր մեմա բաթկերը դեսնեմ։ Օ։ Քարոս, հաբիբի, մեմանալ այս բաթկերը դուն չես գործում ցուցած։ Իհա։ Նայ։ Հիսերի քիզ նկարը եւ թրթրիր արա։ Ոայ քո ավազակի մեկն է։ Ոսի դերը քաշելա։ Հələ ոնց է ճմրթել եք եկի նկարը։ Լսեք, դանդա ինչ է բիթոլո։
ես քեզ ասում քեզ դիստենց բագիրես չոք խոսի հələ սենա դուք քաշի կարոս նեի մը քրբանը նայ քրբանը ինչ նայեմ էսի մեքանա էսի նա այ վայ էսի նա էսը քոնա էի չափշուցա դերս հասկացա դու արմենակի հայր ես հա ձեր Անուշի պապա Միթե խնամի է Համդկովս կածներ որ խնամիս պարսկա հայանելու Այ ես քո ցավը տանեմ Բարև խնամի ջան Ես Մատս լավա, փորդ ոնցա, լավա, կես շոմը հանգստություն է եկեմ, լավա, ասեցի, լսի, ես էլ անհանգստանում էի ասի, ժառանգական չլի խայտանակը։ Չէ, բաբա, օթանավի կերակուրից է, պրինցս խալ է եկեմ։ Հա, դե ամեն բան մի կերելի, խնամի ջան, լսի, ուրեմա, ալան մեզ խնամի, հա Yok te çocukları mek parti zelena. Ne rope. Sako can kareli aziz. Hayli araç. Ne rope. Sako can. Du te sares hiç hetak ki parku çöle. Vay hınafi can çavattan. Hemin hayi. Ulem eylek ekim bedip sakin. Hayo. Ha. Բայց քավոր չունենք։ Հա։ Սակո ջան, մի րոպե։ Ֆենթրում եք էլի։ Քալոս, դից նախ քավոր, ցավը տա, դու նեցես երկու։ Քալոս, նեցես երկու, ես քո ցավը տա, ծատագիրը։ Քալոս, հենցեց իրա բեկը։ Քավորակինը հետս չէ չեմ գրնա։ Առած քավորը, օրինակիշ մա քավորակինը։ Այս Համաթայ։ Mr. Galus Muradia, please go to the passport control. Yes. Ha, es ich denk, ha, chum. Ha, khlamak. Watch mit der Chigenap, es sag Galus. Galus, geht's. Madet, zale. Chi? Asiga hos, hay hoyanke. Es ich kafura? Ayo. Ara, deste ich kafur de kafuri nman, cheli. Պատմություն, բաբա, ու մտքով խոսե։ Ասանք պանիրան դրան։ Պատմություն։ Ավայ Սարգիս։ Այո։ Ներողություն։ Գալուստի տղան էլ վարորդա չես իմանում։ Չեմ գիտեր, այս դոն սիրդդ հանգիստ բռնե, ասանք մարդու տղան, Յուրընդանիկը լավ գուբա է, ժենետի գսածը ուրիշ բան է, այո։ Խնամի Գալուս, ինչ ասում։ Ինչ ասում։ Հա։ Է, ճասին ազատ ես գնա։ Հա, մի րոպե։ Լավ այն աղջիկը հլա այն ռուսախոսը չեր գնացել։ Հա։ Ասեցի ուրեմ թարգմանի։ Հա։ Ասի մենք ընդեղ իրեք հայենք։ Կամ իրեքով դուս կգանք ստեղից կամ ոչ մեկը ստեղից ոչ դուս չի դնի։ Պետք է լի մենք մեր հայրենիքը ստեղ կկառուցենք։ Հայրենի, հայրենի։ Ինչ է ասում, ասինք դնե։ Ինչո՞ւ։ Արդյոք ինչ կնկարի։ Հայաստանի քարտեզնա։ Նկարչության ժամանակ է միթե։ Ես Հայաստանի քարտեզը շատ գսիրեմ։ Անիգա օրիորսի պրոֆիլի կնման։ Չէ, էսի ծովից ծովնա Ղարաբաղնեն մեջը։ Այ ես քո ջանիմ, Հայաստան ջան։ Ահ
Հայ, արա էսիչ, էսիչ ուշակալիս տղեք, հայ, խնավիճան, հայ, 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 նյամաչի, հարի, հարի, ոտը պնի, հայ, հայ, սակո, հարի ծավը տանեմ, առաջի անգամ պտի ոտը նես, մի վախի, Շակալի, հայվոր միշտ, սենց մեր հողին կանգնենք, իրար կողքողքի պին ձրքերը բրնա չէ, մեր դեմ խաղջիլնի երբեք, ճան եմ ասե, էրնը կեսոր, էրնը կեսոր տղեք չար, Սակո, ազատ, տովայ, հարսանիք եք United States of America.